Երեկվա խաչբառը, ամբողջությամբ լուծված, 10 հարց, մեկը մյուսի հետևից։ Հարց 1, հորիզոնական։ Ո՞վ է տեղադրում և վերանորոգում ջրատար խողովակներ, լվացարաններ և նման համակարգեր։ Պատասխանը՝ ջրմուղագործ։ Հարց 2, ուղղահայաց։ Ո՞ր փոքր կլոր պտուղը սովորաբար կարմիր է և ունի մեկ կորիզ։ Պատասխանը՝ բալ։ Հարց 3, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում կլոր զարդը, որը սովորաբար կրում են մատին։ Պատասխանը՝ մատանի։ Հարց 4, հորիզոնական։ Ո՞ր վայրի կենդանին է հայտնի սրածայր ականջներով, փարթամ պոչով և խորամանկ համբավով։ Պատասխանը՝ աղվես։ Հարց 5, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում տնտեսությունը, որտեղ աճեցնում են մշակաբույսեր կամ պահում գյուղատնտեսական կենդանիներ։ Պատասխանը՝ ֆերմա։ Հարց 6, ուղղահայաց։ Ո՞ր խոհանոցային սարքն է արագ պտտվող դանակներով խառնում կամ մանրացնում սնունդը։ Պատասխանը՝ բլենդեր։ Հարց 7, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում ափամերձ բարձր աշտարակը, որի ուժեղ լույսը օգնում է նավերին կողմնորոշվել։ Պատասխանը՝ փարոս։ Հարց 8, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում այն վայրը, որտեղ գնացքները կամ այլ փոխադրամիջոցներ կանգ են առնում ուղևորների համար։ Պատասխանը՝ կայարան։ Հարց 9, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում դռներով և դարակներով կահույքը, որտեղ պահում են սպասք կամ այլ իրեր։ Պատասխանը՝ պահարան։ Հարց 10, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում պաշտպանիչ գլխածածկը, որը կրում են հեծանիվ վարելիս, շինարարությունում կամ մոտոցիկլ վարելիս։ Պատասխանը՝ սաղավարտ։ Սա երեկվա խաչբառի ամբողջական լուծումն էր։ Լրացրեք այսօրվա խաչբառը կամ հինները, մուտքագրեք կամ լրացրեք ձայնով։ Հղումը մեկնաբանություններում է։